Երևանի 14-րդ քաղաքապետը Տիգրան Ավինյանն է։ Հանրային ձայնը քվյարկեց, ԿՊՆ ու Հանրապետությունը հուշագիր ստորագրեցին։ Այժմ կարծում եմ ոչ թե քարերը նետելու, այլ հավաքելու ժամանակն է։ Անկարան գրեթե ամեն օր թարմացնում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի թեման։ Էրդողանն այսօր էլ խոսել է եթեներով։ Թուրքիայի արտգործնախարարն առաջին անգամ Շուշիում է։ Ադրբեջանը հայոց բերդաքաղաքում գործընկեր երկրների նախարարների հետ տնտեսական հարցեր է քննարկել։ Գնդակահարություններ ու առևանգումներ ուղիղ եթերում, Ավետյաց երկրում պատերազմը նոր թափ է առնում, ոտքի են ելել նաև լիբանանցիները։ Պատերազմ ու հայրենազրկում հաղթահարած սերը Լեռնիկն ու Մերին ամրագրում են Արցախի օպերատիվ շտաբում, էպիկենտրոնի բացառիկը։ Եվ վերմակի մեջ փաթաթեց երկաթեթ հավան ու բռնեց գաղտի ճամփան, ժենգյալով հացի վարպետ Լեսմոնյայի պատմությունը։ Ես իմ Արցախի ջուրն եմ ուզում, իմ Արցախի փողն եմ ուզում, օդն եմ ուզում, թողեք սոված մնամ, բայց իմ Արցախում մնամ։